Բա ուրա որ հաղթում ենք։ Ես միշտ ասում եմ, բա այդ որ ասում են նոր տարածքներ, նոր պատերազմ, այդ ինչ հույսով, ինչ նպատակով եւ ինչ թիկունքում ունենալով, ինչ սպառազինություն, ինչ հնարավորություններ, որ մենք այդպիսի բաներ ենք հայտարարում, ինձ համար սրանք անհասկանալի են։ Եվ վերջին օրերին շատ է քննարկվում պաշտպանության նախարար Դավիթ Օնոյանի հայտարարությունը, որ կարծես թե Հայաստանը քաղաքականություն է փոխում եւ տարածքներ խաղաղության դիմաց թեզը փոխվում է նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց։ Ինչպես եք վերաբերվում այդ հայտարարության եւ արդյոք ճիշտ է քաղաքականություն փոխել այս իրավիճակում։ Ես ասեմ, որ Դավիթ Օնոյանի հայտարարությունը ամենևին ինձ համար զարմանալի չէր կամ ինձ համար արտասովոր բան չհայտարարեց նա, որովհետեւ աշխարհում հայտնի ճշմարտություն կա, որ հողը միայն Արիան Բեն կարողանում ձեռք բերել եւ պահել։ Եվ պաշտպանության նախարարը չէր կարող ասել այլ բան, քան նոր տարածքների նվաճման մասին նրա նպատակների բարձրաձայնումը։ Եվ դա շատ նորմալ է, որովհետեւ մենք չենք կարող պաշտպանության նախարար ունենալ, որը ի սկզբանե զիջումների կամ մեր հայրենիքի որևէ հատվածի սակարկության կողմնակից կարող է լինել։ Այդ իմաստով ողջունելի է շատ Դավիթ Օնոյանի հայտարարությունը, եւ ես կարծում եմ, որ այստեղ պետք չէ խոսել քաղաքականության փոփոխության մասին, որովհետեւ ոչ թե քաղաքականության փոփոխությունը տեղի ունեցել, այլ պաշտպանության նախարարը իր դիրքերում է եւ հանդես է եկել որպես պաշտպանության նախարար։ Ես միշտ ասում եմ, բա այդ որ ասում են նոր տարածքներ, նոր պատերազմ, այդ ինչ հույսով, ինչ նպատակով եւ ինչ թիկունքում ունենալով, ինչ սպառազինություն։ Իսկ պաշտպանության նախարարի հայտարարությունը պետք է դիտարկենք հենց պաշտպանության նախարարի հայտարարության կոնտեքստում, եւ պաշտպանության նախարարը չէր կարող այլ բան ասել, քան նոր տարածքների նվաճումն է, ու այս իսկապես մենք պետք է այդ թեզը ողջունենք եւ այդ թեզը առաջ տանենք։ Մենք պատմում ենք ստեր, որ մեր զորքը զինված չի եղել, հետո նույն այդ իշխանությունն էլ սկսեց հերքել այդ ամենը։ Նաև այդ թեմայով մշտապես ասել եմ, որ ապրիլյան պատերազմի թեման իսկապես պետք չէ այդքան շատ փորփրել։ Ինչու պետք չէ, որովհետև շատ կարճ ժամանակ էր պետք հասկանալու համար իսկապես, որ շատ բաներ միֆային են եղել, շատ տեղեկություններ, որոնք տարածվել են, ու այդ միֆային տեղեկությունների հետևից գնալով մի ոչ խորթարան իր ամբողջ ռեսուրսը օգտագործում է, ես չգիտեմ ինչ վերջն արդյունքի կհասնի։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մենք պարտք ունենք ոչ միայն այդ 800 հեկտարը, այլ նաև այն այսպես ասեմ, այն հետևությունները, որ մենք պիտի ամեն օր անենք, ու երբեք չունենանք այնպիսի բանակ, որ տանկերը լցված լինեն բենզինի փոխարեն ջրերով, կամ, չգիտեմ, ինչ որ մենք ուզենա մեր զինվորը փամփուշտ գրայքի, փամփուշտ չլինի, եւ այսպիսի շատ ամոթալի բաներ, որոնք արձանագրվել էին ապրիլյան պատերազմի օրերին։ Հասկանում եք։ Այսինքն եզրակացությունը հետևյալն է, որ այս մարդը գիշ չի։ Այս մարդը ուղղակի իրան գժի տեղա դնում, գժություններ է անում։